Ընդամենը մի քանի օր, բայց բովանդակալից հիշողություններով հագեցած և տպավորություններով լի ժամանակահատված։ Այսպես է բնորոշում եվրոպական մրցույթի հերթական անգամ հաղթանակով վերադարձած գյումրեցի լիրիկ սոպրանո երգչուհին, Իսպանիայի Մոնսերատի ոսկեծայիներ միջազգային մրցույթին իր ունեցած մասնակցությունը։ Պատրաստվել էինք շատ և հոգեպես, և մտովի, որովհետև գիտեինք, թե մեզ ինչ է սպասում այնտեղ, ինչի, որովհետև նախ և առաջ ասեմ, որ եվրոպական մրցույթներին մասնակցություն են ունենում շատ բարձր որակի երգիչներ։ Ինչին մեկ ականատես է եղանք այս անգամ։ Ի տարբերություն նախորդ մրցույթներին, այս անգամ Լեոնորան հանդես է եկել երկու անվանակարգում՝ դասական և հոգևոր։ Միջազգային այս մրցույթում մրցակցությունը բավականին թեժ է եղել՝ 10-ից ավելի երկրից մոտ 200 մասնակից։ Դժվար էր, բան չունեմ ասելու, որովհետև իրոք կային փայլուն ձայներ, իրոք կային լավ տվյալներով երաժիշտներ, հատկապես իմ տարիքային խմբում, բայց մենք կարողացանք հաղթել։ Մրցույթից զատ Լեոնորան առավել քան տպավորված էր Իսպանիայի պատմական մեծ նշանակություն և մշակութային բարձր արժեք ունեցող Մոնսերատ եկեղեցու համերգով, որտեղ պատմության մեջ առաջին անգամ հենց ինքն է հնչեցրել հայ հոգևոր երաժշտությունը։ Ցնծություն ապրեցի այն ժամանակ, երբ որ հանդիսատեսը բուրըն ծափահարություններով և հիացմունքով ընդունեց նարեկացին։ Մեծ ուրախությամբ լսեց Կոմիտասին։ Եվ այդ ստեղծագործությունները հնչեցին նրանց համար պատմական մեծ նշանակություն ունեցող այն եկեղեցում, որը դարերի պատմություն ուներ և մեզ համար շատ ուրախալի էր, որ մենք գտնվեցինք այնտեղ։ Ինչի, որովհետև դերևս ոչ մի հայ չէր երգել Մոնսերատում։ Ես առաջին էի, որ Իսպանիայի Մոնսերատում կատարեցի հայ հոգևոր ստեղծագործություն, ինչը որ նրանք ոչ միայն ուրախանա, այլ նաև շատ զարմանալի ընդունեցին, որովհետև չգիտես ինչի զարմացած էին մեր մշակույթի ճոխությունից, պետք է ասեմ, մեր մշակույթի հարստությունից։ Խոսելով մրցույթի ամենակարևոր պահի մրցանակապաշխության մասին, երգչուհին և իր պրոդյուսերը անկեղծորեն պատմեցին, որ լարվածությունն այնքան մեծ է եղել, որ մի պահ նույնիսկ թվացել է, թե իրենց սպասելիքները չեն արդարանալու։ Նույնիսկ բամը մտածեցի, որ կարողը չասեն Հայաստան անունը, այսինքն սիրտս այնքան գզարներ, որովհետև խոստովանին, որ բացառիկ մրցակիցներ կային։ Բացառիկ մրցակիցներ կային, և ես դեռևս առաջի անգամն եմ, որ խոստովանում եմ, որ մի քիչ ինքս տարբեր ձևով էի զգում, թե արդյոք պիտի հաղթենք, բայց խորշունչ քաշեցինք, երբ նորից անգամ հնչեց Հայաստան անունը, որովհետև դա մեր հպարտությունը, երբ որ դու երգիր ես ներկայացնում, բիդի անպայման պատվով դուրս գաս։ Իհարկե շատ շատ ուրախացա և դա ինձ համար անկրկնելի էր, որովհետև այդքան մրցակիցների մեջ նորից մենք կարողացանք առաջին տեղում հայտնվել։ Արտասահմանյան այս մրցույթներն են, որ քո ջամփին գպացեն դեպի դուրս, որովհետև ստեղ անելիք չկա, ստեղ ոչ գնահատանք կա, ոչ կաչալերանք կա, այլ մենակ լավ մաղթանքներն են միայն, որ գալիս են մեր քաղաքացի քույրերից և եղբայրներից, այդ վերևներում նստածներից ոչ մեկ բան չկա։ Հերթական հաղթանակը միջազգային մրցույթից և հերթական անտարբերությունը պետության կողմից։ Վիգեն Թանաշյանը որդովմունքով ու զարմանքով է նշում, որ մշակութային ասպարեզում իրենց ունեցած այսպիսի մեծ ձեռքբերումները չեն հետաքրքրում ոլորտի պատասխանատուներին, չէ՞ որ նման մրցույթներում Հայաստանի պատիվն ու դրոշն է բարձրացվում։ Ոչ մի հարցականք, մինչև այսօր 6-5 միջազգային մրցույթ, 5 հատ ոչ արձագանք, ոչ մի արձագանք, նույնիսկ հեռախոսազանք չկա։ Մարինե Տերբինյան, Կարապետ Առաքելյան, Ուրագիծ։